Աղջիկներ ջան, այսօր ուզում եմ կիսվել իմ գնումներով, վերցրել եմ այս ապրանքները, հերթով ներկայացնեմ։ Արփինեիս խորթով վերցրել եմ այս Be Royal շարքի շիճուկները, բայց իրանք կապսուլաներով են, տեսնում եք, կփորձարկեմ, կկիսվեմ։ Վերցրել եմ մեր հեղուկ օճառները, մեր հեղուկ օճառները շատ եմ հավանում, սա Սոչնի պերսիկ է, կրեմային, իրանք շատ լավ փափկացնում են մաշկը, լավ խնամք է, ու սա մինդալը։ Այստեղ վերցրել եմ Մանեիս համար այս մուլտի վիտամինները, վերցրել եմ 10 վիտամիններով, վիտամին C, E, A, D3, K1, B3, B6, B9, B12, B7, սենց համով ժելիկաներ են, իրանք սենց փոքրիկ ժելիկաներ են, բայց շատ վիտամինավորված։ Աղջկաս համար վերցրել եմ մեր մանկական ինտիմ հիգիենայի գելը, Մանե շատ է սիրում, էսի արդեն երկրորդ անգամն եմ վերցնում աղջկաս համար, իր արտիկուլը 32,66, որ ապրանքները ձեզ հետաքրքրեն, կասեմ արտիկուլները, մուլտիմիշկեքը 15 986, վերցրել եմ մեր օմեգան, օմեգան վերցրել եմ Like Faberlic-ի ակցիայով 15 898, որովհետև ինքը բավականին թանկ հաճույք է, և ես միշտ Like Faberlic-ով եմ վերցնում 3 պլյուս տարիքի համար։ Վերցրել եմ նաև իմ համար այս նորույթ, ուրեմն լոսյոնը սև կետիկների համար, յուղոտ մաշկ ունեմ և սև կետիկներ, որոշեցի այս անգամ սա փորձել, 12,72։ Աղջկաս համար, դե ինքը պարուհի է, վերցրել եմ մազերի խնամքները։ Ի դեպ, աղջկաս համար եմ ասում, բայց մենք էլ ենք օգտագործում, նես չի, սա մեր մազերի լակն է, որը չի չորացնում մազերը, չի քարացնում, բայց շատ լավ պահում է։ 27,07 արտիկուլով։ Այստեղ աղջկաս մուսն է, 27,01 արտիկուլով, և այս խնամքի համար ինքը խենթանում է, միշտ ասում է, սա իմ փրկիչն է, մազերը դարձնում է հարթ, կերատինային էֆեկտ է տալիս, հարթացնում է ու հեշտ է սանրվում, 27,04 վերցրել է իմ համար, ինքն է օգտագործել, սենց գողանում է ու վերցնում, օգտագործում է։ Մեր լոգանքի գելը էլի պերսիկն է, սա շատ եմ սիրում այս խնամքները, 35,36 արտիկուլով, որովհետև ինքը շատ լավ փափկացնում է մաշկը։ Վերցրել եմ մեր, ուրեմն, լվացքի գելը, սա կոնդիցիոներով է, երկուսը մեկում, 20 լվացքի համար, իր արտիկուլը 3808, նաև 0 պլյուս խնամք է, եթե սենց երևում է։ Դե ինչ, նաև մեր մազերի խնամքները, որը ես միշտ խորհուրդ եմ տալիս, և այս անգամ վերցրել եմ շամպույնը, բայց բալզամով, ես մասկան էի օգտագործել, հավանել եմ, հիմա վերցրել եմ փորձարկելու մեր շամպույնները բալզամների հետ, իր մեջ արգանայի յուղ է և մակադամիայի, շատ լավ խնամք է, եթե ունեք մազաթափություն, կանգնացնում է, ես օգտագործել էի շամպույնը մասկայի հետ ու իմ մազաթափությունը անցավ, ի դեպ ասեմ նաև, որտեղ որ թափվել էին, սկսեցին աճել, ես հավանեցի և դրա համար երկրորդ անգամ եմ իրանց վերցնում, ուրեմն շամպույնի արտիկուլը 10337, 10338 բալզամի արտիկուլն է, և մեր իհարկե շքեղ ամանի հեղուկները, որ միշտ վերցնում եմ երկու-երկու, իրանք կարելի է ջրով բացել, եռացրած տաք վիճակում, հա, շատ եռման հենց միանգամից եռացնում եք ու չեք բացում, թողնում եք մի քիչ հովանա, կարող եք բացել մեկը մեկի հարաբերությամբ, մինչև մեկը չորսի հարաբերությամբ, սա վերցրել եմ սոդա էֆեկտը, սա վերցրել եմ մեր մալինկայով, վաղուց չէի վերցրել մալինկան, էլի 0 պլյուս խնամք է, 0 պլյուս խնամք է, կարող եք երեխաների սոսոները, շշերը լվանալ և նաև կարող եք լվանալ միրգն ու բանջարեղենը, լրիվ անվտանգ են։ Մինչև 2500 թարմ ափսեներ, մաքուր լվացված ափսեներ, ուրեմն արտիկուլը սոդա էֆեկտի 367, իսկ մալինկան 365։ Այսքանն էին իմ գնումները, դրանք մոտավորապես 44 միավորի գնումներ են։